Աշխարհի տնտեսապես առավել զարգացած 20 երկրները մտադիր են մարդասիրական օգնություն տրամադրել Աֆղանստանին։ Իտալիայի վարչապետ Մարիո Դրագիի նախագահությամբ առցանց եղանակով գումարված արտակարգ ժողովում մեծ 20-ի լիդերները նշել են, որ Աֆղանստանին անհրաժեշտ է աջակցել նույնիսկ այն դեպքում, եթե օգնության տրամադրումը կպահանջի համագործակցություն թալիբների ռեժիմի հետ։ Թալիբները երկու ամիս առաջ են գրավել իշխանությունն Աֆղանստանում, այդ երկրում սոցիալական տնտեսական ծանր ճգնաժամ է, ֆինանսական համակարգը կատվածահար վիճակում է, դրամատներում կանխիկ միջոցներ գրեթե չկան, քաղաքացիական սեկտորի ծառայողները աշխատավարձ չեն ստանում, գրանցվել է աննախադեպ գնաճ։ Մեծ 20-ի լիդերները նշել են, որ Աֆղանստանն ունի անհապաղ օգնության կարիք։ Շատ դժվար է օգնություն ուղարկել Աֆղանստան և որևէ կերպ չառնչվել դեֆակտո երկիրը կառավարող թալիբների հետ։ Եթե նրանք չեն ցանկանա, որ մենք մտնենք երկիր, մենք չենք մտնի, մենք պետք է օգնենք Աֆղանստանի ժողովրդին, դա չի նշանակում թալիբների ռեժիմի ճանաչում, ճանաչումը քաղաքական որոշում է, ասել է Իտալիայի վարչապետը։ Չինաստանի և Ռուսաստանի նախագահներ Սի Ցինպինը և Վլադիմիր Պուտինը չեն մասնակցել մեծ 20-ի հեռավար ժողովին, ինչը թույլ է տալիս ենթադրել, որ երկու գերտերությունների մոտեցումները տարբերվում են ժողովի մասնակիցների տեսակետներից։ Ժողովից առաջ Չինաստանը հայտարարել է, թե հարկ է արգելանքը չեղարկել և Աֆղանստանի կառավարությանը վերադարձնել միջազգային բանկերում պահվող միլիարդավոր դոլարների հասնող այդ երկրի ֆինանսական միջոցները։ ABC հեռուստակայանի Բարի Լուիս Ամերիկա հաղորդաշարը վարող թղթակցի հետ զրույցում ԱՄՆ նախկին առաջին տիկին, նախկին պետքարտուղար և նախագահության նախկին թեկնածու Հիլարի Քլինտոնը խոսել է հանրային կյանքում մնալու դրդապատճառների մասին։ Քլինտոնն այժմ գովազդում է Լուիս Փեննիի հետ համահեղինակած ահաբեկչության վիճակ վերնագրով գիրքը։ «Ինձ շատ է մտահոգում այն, ինչ տեղի է ունենում մեր երկրում և աշխարհում. Ես զգում եմ, որ մեր դեմոկրատիայի ճակատագիրն է վճռվում», ասել է դեմոկրատական Քլինտոնը, ով 2016-ի նախագահական ընտրություններում պարտվել է հանրապետական Դոնալդ Թրամփին։ Նա խոստովանել է, որ պարտությունը ցավ է պատճառել, և միաժամանակ հավելել, թե այդ ընտրարշավը ոչ թե անձի, այլ ամբողջ երկրի, Ամերիկայի համար էր։ Հիլարի Քլինտոնը ընդգծել է, որ չի հեռանա հանրային կյանքից և իր ուժերի սահմաններում կշարունակի ծառայել երկրին։ Վենեսուելայի նախագահ Նիկոլաս Մադուրոին զայրացրել է Իսպանիայում հոկտեմբերի 12-ը որպես իսպանախոսների ժառանգության օր նշելու հանգամանքը։ 1492 թվականի հոկտեմբերի 12-ին իտալական ծագումով իսպանացի ճանապարհորդ Քրիստոֆոր Կոլումբոսը հասել է Ամերիկա, Մադուրոյի համոզման պայտորը սկսվել է Ամերիկայի գաղութացումը և մարդկության պատմության ընթացքում ամենադաժան ցեղասպանությունը։ Վենեսուելան հոկտեմբերի 12-ը նշում է որպես Նիկների դիմադրության օր։ Մադուրոն ասել է, թե նամակով դիմում է Իսպանիայի թագավոր Ֆելիպեին և խնդրում է հոկտեմբերի 12-ը չնշել որպես տոն։ Ամբողջ Ամերիկայի համար ամոթ է և վիրավորանք այն, որ Իսպանիան տոն է համարում հոկտեմբերի 12-ը, հայտարարել է Մադուրոն, դիմելով նախագահական նստավարի մոտ հավաքված աջակիցներին։ Հյուսիսային Կորեայի զինվորականները իրենց մարտական հմտություններն են ցույց տվել հանրային միջոցառման ընթացքում, որին ներկա են եղել երկրի առաջնորդ Կիմ Չեն Անը, նրա քույրը Կիմ Յո Յոնը և կոմունիստական պետության մի շարք բարձրաստիճան ղեկավարներ։ Այս զինվորները, որոնց դաստիարակել է մեր կուսակցությունը, ամբողջ աշխարհին ցույց են տալիս իրենց հզորությունը և Կորեայի ժողովրդական բանակի քաջությունն ու գերագույն ոգին։ Մեր զինվորներին ուժ է փոխանցում մեր սիրելի առաջնորդ Կիմ Չեն Ընը, միջոցառման ժամանակ վանկարկել է հաղորդավարը։ Իսպանիայում կանարյան արշիպելագի Լա Պալմայի կղզու Կումրե Վիեխա հրաբխի ժայթքումը շարունակվում է։ Սեպտեմբերի 19-ից սկսած լավան դուրս է թափվում խառնարանից և արդեն ավերել է մոտ 600 հեկտար տարածք, ոչնչացրել է շուրջ 1200 տուն, ճանապարհներ, ենթակառուցվածքներ և այգիներ, մոտ 6000 բնակիչներ տարհանվել են։ Լա Պալմայում ապրում է մոտ 83000 մարդ։ Հյուսիսապայլը անցած 3 շաբթի լուսավորել է Կանադայի, Ամերիկայի և Բրիտանիայի երկինքը։ Գիտնականներն ասում են, որ հյուսիսապայլը գոյանում է արեգակի պլազմայի ամպերից և դրա մագնիսական դաշտերից, որոնք առաջանում են արևի մակերեսին տեղի ունեցող ժայթքումների հետևանքով։